Երեք Տիգրան Ավինյանը Սուրմալու տոնավաճառի տարածք էր գնացել Սկորը, նա միանգամից խոսում էր այն մասին, որ իր կարծիքով ահաբեկչություն չի, նշում էր նաև, որ սթափեցնող էր, նա ում համար պետք է սթափեցնող լիներ առաջին հերթին, և այնտեղ նա նաև հայտարարեց, որ գնացել է որպես քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամ, ինչպես նաև որպես քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի առաջադրվելիք թեկնածու։ Նախ գիտեք, զարհուրելի էր այդ իշխող քաղաքական ուժի, դեռևս մարդկանց դիակները, որովհետև տեղեկատվություն կար, որ նույնիսկ նախարարը իրենց նախարարը նշեց, որ այո, փրկարարները, կինոլոգները կարծես թե ձայներ են, հա, որսացել կենթանի մնացած, ողջ մնացած մարդկանց ձայներ, այդ ողբերգության վրա, այդ սելֆիների շարքը, միայն սրբապիղծ իշխանությունը, միայն սրբապիղծ մարդիկ կարող էին անել, հիշում եք, այնտեղ հեղափոխության վիժվածքների գվարդիա կար, դրա ներկայացուցիչները, իշխանության տարբեր ներկայացուցիչներ, ովքեր այսպես, հա, օսլայած օձիքներով եկել պանելների վրա կանգնել և սելֆի էին անում, երբ որ այդ պանելների տակ դեռևս ողջ մնացած մարդիկ կային, ինչ վերաբերում է Ավինյանին, գիտեք, ես զարմանում եմ, որ ինչ-որ մարդիկ զարմացած են այդ անբարոյականության և այդ ցինիզմ մի վրա, նախ ես հեչ պատահական, բնավ պատահական չեմ համարում Ավինյանի հայտարարությունը, իմ տպավորությամբ ինքը, երբ որ ինքը ֆիքսեց, որ ինքը քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածուն է, ես տպավորություն ունեմ, որ ինչ-որ բան, ինչ-որ ասում են, արշալույսները խաղաղ չեն իր մասով քաղաքացիական պայմանագրում, կամ Նիկոլ Փաշինյանը փոշմանել է, և Ավինյանը փորձեց այդ քայլով ևս մեկ անգամ բարձրաձայնելով, որ ինքն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածուն, Նիկոլ Փաշինյանին կանգնեցնել փաստի առաջ, որ ինքը չկարողանա իր խոսքից հրաժարվել, որտեղ հիշենք ամիսներ առաջ նրանց խոսնակը հայտարարեց, որ որոշում է կայացվել, առաջադրել Ավինյանին, բայց հիմա խոսել քաղաքապետի թեկնածուի մասին, երբ որ Երևանի ավականու ընտրությունները նախատեսված են 2023 թվականի սեպտեմբերին, ես նորից եմ կրկնում, կամ այդ մարդը տարապում է նապոլեոնիզմով և դա իր հերթական բռնկումն է, բայց ես ավելի շատ հակված եմ մտածել, որ ներքին ինչ-որ տարաձայնություններ, ներքին հոսանքներ կան, որովհետև տարբեր տեղեկատվություն են մեզ հասնում, որ քաղաքացիական պայմանագրի մի բավականաչափ ազդեցիկ թև, որը որոշակի այսպես, հա, ճնշման լծակներ ունի Նիկոլ Փաշինյանի վրա, նրանք կատեգորիկ դեմ են Ավինյանի թեկնածությանը, և այսպես հրապարակային անկապ գալ ողբերգության վայր, խոսել անմիտ բաների մասին, բացառել ահաբեկչության վարկածը, երբ որ գնում է քննություն, իսկ քննությունը պարտավոր է բոլոր հնարավոր, այդ թվում առաջի հայացքից ամենաանտրամաբանական թվացող վարկածները քննարկել, ինչ այսօր նաև կառավարության նիստում արեց Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ 90 ես բացառում եմ, հա, դա նայելով պայթյունի տեսանյութերը, ես գրեթե բացառում եմ ահաբեկչության վարկածը, նույնը ասում են նրա քաղաքական թիմի ներկայացուցիչները, այստեղ արդեն սկսում ես ավելի շատ հակվել այն մտքին, որ ինչ-որ բան այստեղ այնպես չէ, իսկ Ավինյանի այդ ինքնա առաջադրման բարձրաձայնումը ևս մեկ անգամ ըստիս խոսում է այն մասին, որ ինքը այլևս այնքան էլ վստահ չէ, որ ինքն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեկնարկ, իհարկե ստացվում է քարոզարշավ արյան վրա, ստացվում է, այո, երբ դեռ մեկ քաղաքացի, մենք ենք ասում ըստ հենվելով պաշտոնական հաղորդագրության վրա, որ մեկ քաղաքացու քաղաքացի փնտրվում է, բայց մենք իրականում չգիտենք, չէ, այդ որտեվ այդտեղ ինչքան մարդ է օրվա մեջ անցնում գնում, և միգուցե եղել են մարդիկ, որոնք ապրում են մենակ, որոնց այս պահին հարազատները նույնիսկ տեղյակել չեն, ես աստված տա այդպես չլինի, բայց դե պաշտոնական տեղեկատվությամբ, այո, մեկ քաղաքացի փնտրվում է, և գալ, և մահվան վրա
վրա քարոզարշավանել, դա միանշանակ եւ բացարձակապես եւ տրամաբանորեն տեղավորվում է այս իշխանության քաղաքական բարոյական բովանդակության մեջ, այսինքն բացարձակ բարոյազուրկ, որևէ կարմիր գծեր չունեցող, բարոյականության հետ որևէ աղերսներ չունեցող մարդիկ են սրանք։ Եվ քանի որ խոսել էր նաեւ այն մասին, որ ողբերգությունը սթափեցնող, այլ առաջին հերթին ով պիտի սթափի։ Ես չգիտեմ, սրտային պատասխանատու։ Առաջին քայլը, որ պիտի արվեր, դա այդ ամբողջ անձնակազմը արտակարգ իրավիճակների նախարարության, նախարարի գլխավորության, փրկարար ծառայության ղեկավարով պիտի հրաժարական տային, մենք չտեսանք որևէ հրաժարական, առ այս պահը մենք չենք տեսնում որևէ պատասխանատու, որ կանչվել է պատասխանատվության, մենք չենք տեսնում որևէ ցավակցական խոսք, ուղերձ, ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող անձից, գիտեք, ես շատ եմ, հա, արդեն արձագանքել, վերջապես, հա, այլապես տպավորություններ, որ ֆիկուսը որպես բույս շատ ավելի մեծ օգտակար գործողության գործակից ունի, քան այդ անձը, ով ասում էր դուք ինձ հարց գրեք, հարցով դիմեք, ես կպատասխանեմ, ինչի չեմ ուղերձով արձագանքում, երբ որ այս օրերի ընթացքում նա 4 շնորհավորական ուղերձեր ուղարկել տարբեր երկրների նախագաններին, մեկի ծննդյան, մեկի անկախության օրվան հետ կապված։ Ես նորից եմ կրկնում, դեռևս չսկսած քարոզարշավը, գալ եւ մահվան վրա, ավերակների վշտի վրա, Ավինյանը եթե 3 լիներ եղվարդում եւ այդ դժողքը տեսներ, 3 դագաղ, հա, որոնցից մեկը փոքրիկ այդ պայծառ, այդ հրաշք մառատ երեխայի դագաղը, ես կարծում եմ, ես նույնիսկ զարհուրելի է, հա, այդ ամեն ինչը վերապրելը, այսինքն ես չեմ էլ հավատում, որ նրանց մեջ կարող է ինչ-որ, ես գիտեք, ես տպավորություն, երբեմն ասում են, որ Նիկոլը այդ մարդկանց պատանդ է վերցրել, ամեն մեկին ինչ-որ մի ճանշման լծակով, մեկին կոմպրոմատով, մեկ, ես չեմ հավատում դրան, որովհետև այդտեղ հավաքված են նույն կերպ մտածող անհայրենիք մանկուրտներ, որոնց համար միակ, ուրեմն, չափման միավորը, բարոյական միակ չափման միավորը փողն է, իշխանությունն է եւ թրքա հպատակությունն է։ Նորմալ երկրորդ հասարակությունը, որը նորմալ կարձականքեր կամ ըստ պատշաճի կարձականքեր, Տիգրան Ավինյանի քաղաքական կարիերան ավարտված չպիտի համարի։ Գիտեք, նորմալ երկրում պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի քաղաքական կարիերան պիտի ավարտված համարել, ուզում եմ հիշեցնել Ավստրալիայի վարչապետին, երբ որ Ավստրալիայում կորել էր 14 տարեկան մի երեխա, Ավստրալիայի վարչապետը հայտարարեց, որ եթե երեխային չգտնեն, ես հրաժարական կտամ 1 երեխայի համար, բարեբախտաբար Փարք Աստծո երեխան գտնվեց, այսքան զոհերից նորմալ երկրում պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժը պիտի ստանար 0 ձայն։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժը նույնիսկ պիտի չմասնակցեր նորմալ երկրում ընտրության, պիտի ներեություն խնդրեին պատերազմից հետո, ինքնա լուծարվեին եւ կանգնեին դատարանի առաջ։ Նորմալ երկրում, այո, նորմալ երկրում այդ օրը, երբ որ Ավինյանը եկավ եւ մահվան վրա քարոզարշավ էր անում, նրա քաղաքական կարիերան պիտի համարվեր ավարտված, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ 18 թվականից մենք ապրում ենք արժեքային համակարգը շրջված երկրում, որտեղ կան մարդիկ, ում համար Նիկոլիզմը պետական կրոնի է հավասարեցված, եւ քանի դեռ կան այդ մարդիկ, Նիկոլը եւ Նիկոլի քաղաքական թիմը շարունակելու է բերել մահ, շարունակելու է տալ տարածքներ, հանձնել հայրենիք եւ շարունակելու է ստեղծել կառավարելի քաոսի տակ մարդկանց բթացնելու եւ հայրենիք հանձնելու համար։ Իսկ պատասխանատվության հարցը, եթե հասարակությունը, հասարակության զգոնությունը բթացած է կամ այս պահին պատշաճ վերլուծություն չի կատարվում եւ այլ, այդ դեպքում պատասխանատվության հարցը մնում է անորոշ ապավել։ Ցավոք սրտի, այս պահին ես չունեմ ձեր հարցի պատասխանը, բայց ես մի բան գիտեմ, ես այսպես հան միգուցե մի քիչ հումորով է զուգահեռս, անգամ Կաշեի Բիսմերտնին, հա, Կաշեի անմահը, անմահ չէր, հավերժ չէր, ես վստահ եմ, որ
լինելու են գործընթացներ աշնանը, ես հավատում եմ մեր հասարակության adekvat հատվածի զգոնության, ինքնապահպանման վնասդին, ես չեմ ուզում հավատալ այն կանխատեսումներին, որ մենք գլխապատար ինքնասպանության գնացող ժողովուրդ ենք, չէ, պարզապես ես ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ այն աղմուկը, որ լսվում է տարբեր տեղերից նիկոլական սեգմենտի եւ իրենք փորձում են տպավորություն ստեղծել, թե իրենք շատ են եւ որը շատ դեպքերում նաեւ ինձ է վախեցնում, ինձ է զարհուրեցնում, երբ որ Արմեն Գրիգորյանի ուղիղ եթերում մահից հետո, որին ականատեսնեի ես, որը տեղի ունեցավ իմ աչքի առաջ, ես տեսա մահվան վրա շուրջ պար բռնած այդքան կենթանի, որովհետև միայն կենթանին կարող է ուրիշի մահվան ուրախանալ, ես առաջի վնասդային իմ ռեակցիան իմ երեխային վերցնել եւ երկրից փախնելն էր։ Հետո ես հասկացա, որ փրկել իմ երեխային այս դիակապտողներից, դիակուտողների այս հասարակությունից, հետո ես հասկացա, որ ես իրավունք չունեմ իմ երկիրը թողել Նիկոլի սեգմենտին, ովքեր պատրաստ են երկիրը տանել կործանման, ոչնչացման, ես վստահեցնում եմ adekvat քաղաքացիներ, adekvat սեգմենտը շատ ավելի մեծ է, պարզապես նրանց ճիշտ կոդերով, ճիշտ մեսիջներով քաղաքական ուժերը, մեզանից յուրաքանչյուրը մեր համակիրների շրջանում պիտի կարողանանք ճիշտ եւ գրագետ աշխատել։